Շուտով այստեղ Կովկասյան Ամերիկա կլինի։ Արցախցի լրագրող Մարութ Վանյանի բառերով։ BBC-ն այսպես է վերնագրել անդրադարձը Թրիփին։ Նյութը հիմնականում չեզոք է, բայց լավ ապագայի ու եղածի հետ համակերպվելու ոչ բացահայտ ուղղորդմամբ։ Ռոսկոմնadzորը սաստկացնում է պայքարը արգելված կայքերի դեմ։ Ըստ RBK-ի, ռուսական օպերատորների ցանցերում տեղադրված հատուկ սարքերը ավելի արդյունավետ են արգելապակում անցանկալի ռեսուրսները եւ VPN միացումները։ Վարչապետ Փաշինյանի պատասխանը հարցին, թե ինչու է ԱԱԾ-ն պատարակիչ քահանաներին հորդորում չհնչեցնել կաթողիկոսի անունը։ Որովհետև կտրիչ Ներսիսյանը սպառնալիք է Հայաստանի պետական անվտանգության։ Մայրաթորի դիվանապետ Արշակ Սրբազանին ձերբակալելու պատճառը ըստ փաստաբանի պնդումն է, թե նա 7 տարի առաջ ինչ-որ բողոքավորի պայուսակի մեջ թմրամիջոց է դրել։ Այսպես ասած, ջեբը պլան գցելու թեմայով քաղաքացուն մեղադրանք են ներկայացնում իրավապահները։ Պլանը հաստատում էր խաղաղություն։ Փաշինյանին փոխանցված 2019-ի առաջարկի մասին ասել է Լևոն Զուրաբյանը։ Ադրբեջանից $600,000 կաշառք ստանալու համար մեղադրվող կոնգրեսական Հենրի Կոելյարը արժանացել է Թրամփի լիակատար ու անվերապահ ներմանը։ Դա բնորոշելով անմիտներում Ամերիկայի հայդատի հանձնախումբը կոնգրեսին կոչ անում վտարել Կոելյարին ու կանխել Ադրբեջանի անօրեն գործողությունները։